Ապրում է ավելորդ ուսումնասիրությունների հաշտողումներից, ավելորդ զանգերից, որ իրեն ոգեպես ընկճում են, ասելով, որ հիմա պետք է գան կոմոդ կամ ստուգում։ Գործը փոքր բիզնեսը շատ ընկճվում էր նաև այս թեկուզ այս վերջին նոր ՀԴՄ-ների վերաբերյալ միջև ինֆորմացիա եղավ, որ անընդհատ սպասում էին, թե հիմա հուլիսի 1-ին չեղավ, իրենք դի պատժվեն, ուից հայտարարությունը կառավարության եղավ հուլիսի 1-ից հետո, այսինքն ինչու կառավարությունը այդ խնդիրը ժամանակին չի հայտարարում, նույն ձևի ասենք կոտակային թոշակի հետ կապված իրենց աշխատողների հետ բազմաթիվ ընկերոջներ խնդիր ունեցան կամ ընկերոջներ չցանկացան։